գցես դուրս։ Չէ։ Չկաս դու էլ սամ։ Ձեզը կբերես ոչինչ։ Չկա մտե։ Չկաս հայտես։ Բզում ես լից։ Հա, մտնում դենք էսա։ Այսա կբերի ոչինչ։ Հենց չկցվես։ Դու ինչ անում ես։ Ոնց է բերի։ Քորը։ Հավա իմ հետ սա անգարանգար։ Ուրեմն լենջ։ Գնում ես էլ սամ։ Վայ հորը սարևեց ծովի մեջ։ Ես մեղ չունեմ սա։ Չէ սա ինձ ես մի անում արդեն։ Սամ ծովի մեջ։ Չէ ծովի մեջ չես։ Իմ հակառակորդ ափի մեջ ես սամ դու հիմա։ Հիմա չել ճիշտ է վանգել եմ չեմ ընգել։ Չես կտեսա ոչինչ։ Ամպերություն։ Երևի էլի։ Սերիշնում կվազը մոտ էդ ոչինչ։ Որո քոնի ուք ես տենգան։ Քո մոտ։ Նրանք ես պասում են վերջում անգնան։ Մենասաղները տեն էլ ես պասում։ Չմա դու։ Չի։ Չի դու այնի մեջ ես գալցեսի մոտ։ Զայատ ես։ Դու իմ մոտ ես սամ։ Սի։ Պրծավ զայատ կետ։ 36-ա, եթե կետաս մոտս կմտնեմ։ Գնում եմ արդեն մոտս, 50 քանի մետր ես ընդանից հեռու։ Պիստոն ես։ Հա։ Տենձի կտաս։ Կամ գրանատ, ինչ-որ մի բան ենձի կտաս։ Սպանես քեզի։ Ենձի չսպանեմ է, զենք ունենամ։ Սմա զենք կտամ քեզի։ Ես հեսը սամ։ Այդ դիտումներ ես այ մեծացել եմ։ Իմն են, հատ ես կախել եմ։ Պիտի անպայման կախեմ։ Հա։ Ես իմ արդիլը կապել եմ։ Իմը ծառը տակը։ Որ ես ուղա կրակում։ Ինձ։ Ինձ։ Դիմ կացիքով կմերն ես ես դիմանը։ Որ ես ուստեղ ու։ Ես ու։ Նայե։ Ինչո՞ւ կրակում։ Փախի մոտ ես գալ։ Գնամ սպանում արդ դեպիլ են, ինչ են։ Ես ու։ Ահ, նույս։ Հմ։ Ձենը կտրել եմ։ Ինգացո։ Հմ։ Ինգելացո։ Չէ ես ուսանում։ Ոչ ինքը վազումա, բայց ձենը գալի ոչ էլ։ Ես ես ուսամ։ Ես եմ էլ բայց եմ։ Սիրոտ։ Ես լավ վազում ու զենք ենք հավաքել։ Մի հատ ինձ զենքը վերցնես։ Կկոս ես լիկը կպայմ կոմար։ Նսում կամունկա։ Այդ զենք ենք էլ դու։ Չես տա։ Ինչ չես տա, չես ձենքը։ Որ ձենքը։ Այդ։ Ինչ ձեռին ես։ Ստեզի կա կտամ քեզի։ Կոս տվեքի տնում։ Այն մեկը։ Ունին ուսում պատրուն ավացում է։ Այդի կտաս։ Մի ռոպե սամ սստեմ եք ինեն խպեմ։ Կեզ են կրակում, հա։ Ինչ։ Ոնց որ։ Կնիմ այդ կյանք լսնեմ։ Սորը սրան մայի։ Քեզ են խպեմ։ Ոպ ես գուշ կլնես շսպան են, էլի։ Չէ, ես չեմ կարող, գիտես, օգնեմ։ Ես այ մտնում եմ ապը։ Մի ժոպե դիմանամ։ Մի ժոպե դիմանամ։ Զոնային ասեմ, ջան կարևոր է, չէ՞։ Այո։ Սպանեցի, ոչինչ։ Սպանեցի՞ ես։ Ես իրան։ Բա։ Չենք ինձ կարա սպանել։ Չէ, Սամ ջան։ Արի Սամ, լավ ձենք է կարող ես հելը։ Ինձ հենց հիմա օպտիշկայա պետք, օպտիշկա։ Չունեմ օպտիշկա։ Կյանք քիչ։ Մի հատ ունես։ Ոայ ջան։ Էս այսի կգցես։ Չեմ կարա։ Է։ Հա գիտեմ, հələ չի լսվում։ Ինձ քան դոկուսը լսվում։ Մտել ես։ Ես Սևանանով։
Գնա դիմաց պտի լսնեմ։ Կեսը լցվել է արդեն։ Այդ դիմաց պտի լսնեմ։ Արդեն կեսը ինքնին լսնում է։ Վազում եմ ինքնին լսնում է։ Ինքնին կասկային ես ինքնին լսնում։ Չէ լավ, սա մոդելը չկա սոյնի մեջ։ Բայց կես սպանում են։ Չէ չէ, ոչ մի չի մոտի կացեք ես սամ։ Վախտ ունի։ Ո՞չ մտար, մտար։ Հա մտար արդեն։ Ուր ես եկա տնամուր ես։ Այս է կկցի ռինգ։ Ես դեմ անգամ տնամուր ես։ Արդեն բայցին սխմել եմ։ Սոնան նոտի կանում ով վրետ։ Սոնան ես եմ կարող եմ։ Թեն երկո կուտ սխել եմ։ Ստաս աղջկանը որ ես իչ լովա։ Չարժվում ես, հա։ Ոչ է, վեց ես մոտը, ես արդեն կմտնեմ։ Գնա մոտս կմտնեմ։ Գնացի։ Հասար։ Եկ ոտ խփինձի կմտնեմ։ Դշ, դշ։ Դար արդեն։ Դա դխփի։ Հա մտել եմ։ Նայ։ Վազենք։ Ոխ պոկոն կցես մի բան ինձի կթողես։ Հանդե վազենքում, վազենքում որ տնամ։ Ոնույս կսես դուրս։ Հալավ դու ես մի ույնը խաղա։ Սպոն ինչ եմ կարող ուգնեմ։ Հա հետ է։ Սոննան վրետ է գալի։ Հա ոչ իր ես չո մերնեմ։ Ինչ ես մենակ ինչ պիտի անեմ։ Ուզես ռինգից էլ ակաունտ բացեմ։ Չէ, սիրոնը կգրեմ նոր։ Մեկ այս էի կցելու սայդ։ Է? Դե ոս այդ քալի նորմալ խաղչերի իմ կարծիքով։ Վեր կոգով չենք։ 20 հոգի են մնաց, ասես դու կմեռնես։ Դու մեռար։ Չէ, սողս դու էլ է։ Այլավ չկը չկը ես էի մուլտիկները կցեմ։ Հինա մորդ, դենեմ ու վազեմ վերև։ Երկու հատ էսօր քաշել եմ կցեմ, իջեք ժամանոց։ Ավքի։ Մուլտիկ իջեք ժամանոց։ Ահա։ Նա վախի լավ չի։ Ստեմ մարդ կար, ես նկատեցի։ Ավի վազեմ վերև, կրակի կրակիմ կմերնի։ Ձոննան վրետ եկավ։ Բայց ես մեռել էլ է։ Կաղա զոնի մեջ մնասան։ Ստի մորդը սպանություն է գնացել։ Իրոր են ծխես դես սամ։ Հայ։ Սրկոլը լիասել իրոր են կերել։ Հայ, էկոր երկնոսում դարը դիտում, հայա։ Ինչ ինչ է խողում։ Սրպայր, նայ։ Մաս է ուրիշ տան դրե։ Նայ դի դեմ նա տես դրե։ Սոքը տրոք եմ։ Նով դուրս եկա։ Ասե իրեք միլիոն դիտում։ Նայ։ Ուրա լցելա, լցելա սևը։ Լցի։ Կտծա վրեն։ Նանիրը գրը, չի կայնում։ Նա տեր կայնի։ Այս տեմ պցում։ Հնգով։ Թե են գնում ա։ Ով։ Հասկը չի են գնում ա։ Ես է կնգնի պախի։ Վրետ կնգնի։ Ատե կայնի, ատե կայնի, ես է ունգնի կտեն ես, իրեք միլոն դիտում ես էլ, ու պարը։ Մի կավանգով, ունը։ Ու
Ինչ կար մեջը որ։ Ինչի բան ինչ կար, չէ ես ամդուզոն մեզ դրսես։ Հանա դու սաղ ես էլ է։ Հա։ Ինչ կանի ոգի են մնացի, ինը ոգի։ Ուկե չեն սպանը, մտեսը դու կոմերնա, զոնան վրե տեկավ։ Քոր կտան մտնես։ Չես հասցնի, բայց չեմ։ Հացնեն է, ուզում կո հացնեն, կո վազեն, ինչքան պիտի խպենի։ Սոնենք հետին շատ էր ասամը, մի 2000 մետր համարյա։ Սոնայի կողը կայն ացեի։ Մարդ։ Երկու օքի։ Մի օքի։ Մեկին չոքացրի։ Ինան։ Սպոնի, հա։ Ան սպոնեցի, սա մի օքու էլ կսպոնեմ։ Ուր է կարա, այկեց սպոնը մարա ձեզի։ Այո, շիշ լավ բաներում էր վրեն, այո, շիշ թույն բաներ կոր վրեն սա, մեն նոք տեն այրո, այո, չէ, Նայ, վեկ այդ դիտում եմ, չէ, եր, 75 դիտում։ Լավ չի։ Շատ լավ է։ Էջ առաջնորդն եմ գցել։ Արմենինը քանի շաբաթ է գցած, միադիկ վիդեո է սենց։ Մեր արդյուսամ։ Հա, ոքի։ Չես նեղում։ Չէ, ավելի լավ ես, ուզում էի նեղում։ Ոպուշ։ Ինա դեմս մարդկա։ Իսսա։ Մի քանի կոմից կրակում են ինձ, ելը սրանց տեսեք է, հիննա, հիննա մեկը, սա վազն վրետ, որա ուր ասարա, ուր ար այդի, ես այս մեկը, ես մեկին է չոգսնեմ, նայ, այս մուտիքն եմ գծում, լավ նա, նայ, ելը, կանարա սպանում են, մի դոպե, Ես հում այն։ Հում, սպանեց էի, մի անգամի սպանեց ես աղին։ Նսին այնը, մի հատ աշկովտ նայն ուչը։ Մի ռոպ է սամ, կրակում են ինձ է։ Սպանել են, պախի, պախի, իչի ներքև։ Չիշտ ես ասնում, պախնեմ իչտեմ ներքև, կյանք չկա վրես հեսավ, բեց Հել պպ, հել իչի, հել իչի շուտա, չոգիր, շուտա չէ լինում, նյայ, քանի կյանք ունաս, ինչի ասը մուտիկն այսի, կապիտ հեի մուտիկն է, Քու այսինքն, Քու, Սոննան վրես եկա, վարակ վազեյան ասունի ձակ, դուրս եկա զոննայից, բաղթս բերեց։ Այն մի կատ եմ ատիք հաշում, ու մեկ իսկ ծամ։ Ուր ես արա, ես պտի ես թաղեմ։ Ավիս վազեմ այսքով։ Եմ անտարում միատ ռոբոտ է, է պաղթված է։ Հա, մի ռոպ է սա, մի ռոպ է։ Հանա, պտեն որ տասնեք։ Ես սա։ Ուր
Ուսում ես գրակում, արա, է։ Սա մեկնել ես կոմբա վազում, որա, որա սարև սա խորես են հասը, որա սարև սա խորես են հասը, որա մի երկու ոգի են մնաց է։ Մարա։ Չէ, արա։ Սպանեցի մի ոգի մնաց, որ ես արա, հիսա։ Կրեցի, այո, այո, կրեցի։ Ես սիկց եմ արժի, այ գագ, այ։ Մի լոպ է, այա, այա, այդ է բոլան, էսի։ Կցիմ։ Եմ ու անտարում պախկված այմ է այդ ռոբոտը լում, այդ ին այլ ես։ Չէ։ Չէ։ Այդ էլ եմ կցիմ։ Սուրը, սուրը, սիչ լավ, որավոր։ Մուկի դե իմա բան, չի Մին եկուսն եք ուսպում բան, յութուբ, սամ։ Բայսի նայլ է, այս մուլտիկը, նայ, գնացքի արկացները, նայ։ Միրոպ։